Ողջույն սիրելիներ, ուզում եմ ձեզ հետ կիսվել իմ նոր օնլայն գնումներով, ովքեր դեռ չեն օգտվում մեր օնլայն խանութից, ասեմ, որ ընկերությունը բոլորին անխտիր հիանալի նվերներ է տալիս առաջի գնումների դիմաց եւ հետո 5 անգամ դրանից հետո էլ 90% զեղչով հիանալի փաթեթների հավաքածու է տալիս, այնպես որ սիրելիներ, եթե դեռ չեք օգտվում մեր օնլայն խանութից, անպայման գրեք ինձ, կօգնեմ կսովորեցնեմ, թե ինչպես օգտվեք, տանից պատվիրեք, տանից վճարեք եւ տուն առաքում էլ ստանաք։ Եւ նաեւ ամենակարեւորը ասեմ, որը թերեւս ինձ համար շատ կարեւոր է, ապրանքը տեսականները էկոլոգիապես մաքուր են, առանց թունաքիմիկատների, անգամ մաքրող միջոցները։ Եվ ուզում եմ ահա սկսել ափսեներից, քանի որ մեր օնլայն խանութում վաճառվում է ամեն ինչ։ Տեխնիկա, սպասք, հագուստ, կոսմետիկա, դեմքի խնամք, մաշկի խնամք, վիտամինների շատ մեծ հսկայական տեսականի սերտիֆիկացված ընտիր վիտամիններ։ Եվ ահա ուզում եմ ափսեներից սկսեմ, ասեմ, որ այս ափսեներից ես 12 հատ ունեմ, եւ այս անգամ էլ աչքս ընկավ, ուզում էի էլի շատ պատվիրել, բայց թույլ չտվեց ծրագիրը երկու հատից ավել պատվիրել եւ ուստի ստիպված երկու հատ պատվիրեցի։ Տեսեք, 100%-անոց հախճապակի է, շատ-շատ լավն է, որակական առումով ընտիր որակ է, շատ գեղեցիկ է, տրամադրող է սպիտակ ճերմակ, գեղեցիկ, ես իմ մեծերն էլ ունեմ 12 հատ, եւ այսպես ժամանակ առ ժամանակ առնում եմ, որովհետեւ այս ապրանքները ինձ շատ են դուր գալիս եւ գեղեցիկ են եւ որակյալ են, որովհետեւ ինչպես շեշտեցի, 100%-անոց ֆարֆոր են իրենք էլի 100%-անոց։ Ուրեմն արտիկուլը 91 05 41։ Սա ափսեի մասին։ Վերցրել եմ ահա այսպիսի հագուստի խնամքի համար նախատեսված կոնդիցիոներներ, ես մի շատ եմ վերցնում, որովհետև ես կահույքը լվանալուց էլ եմ օգտագործում, եւ հագուստի լվանալու ժամանակ եւ կահույքի, նու իհարկե փափուկ կահույքի մասին չէ խոսքը, մեր սովորական, հա, կահույքների մասին է խոսքը, բավականին հաճելի բույր ունի, արտիկուլը 30853 եւ հագուստը լվանալիս ինքը շատ հաճելի բույր է թողնում հագուստի վրա եւ բավականին հաճելի բույր է թողում, հագուստը փափուկ է պահում, չի վնասում եւ շատ հեշտ արդուկվում է։ Ուրեմն, այնուհետև կիսվեմ մյուս խնամքի միջոցներով, ահա այսպիսի օդի թարմացուցիչ եմ վերցրել, մեկը ուրեմն ապելսինը դարչինով, մյուսն էլ վանիլային, շատ լավն են բույրերը օդափոխության համար, լոգարան ենք այն օգտագործում։ Վերցրել եմ ահա այսպիսի մարմնի համար նախատեսված քսուր, շատ հաճելի բույրով, այս սև սերիան բոլորովին վերջերս է սկսել արտադրվել եւ բավականին հաճելի է, պարֆյումերացված, ահա տեսեք, շատ լավն է իր բույրը, հենց հիմա սա եմ օգտագործում, արդեն վերջանալու վրա է եւ թարմացրել եմ։ Մեր նորությունները, հեղուկ օճառներ, բավականին մեծ է չափսով, 500 միլիգրամ, սա նորույթ է եւ իր փոքրերն էլ օգտագործում եմ վաղուց, բայց սա մեծ արդեն տուփովն եմ պատվիրել, կրեմ օճառ է, ձեռքերը փափուկ է պահում, չի չորացնում եւ շատ անուշ բույր է հաղորդում, կոկոս ու օրխիդեա է իր մեջ։ Մուս եմ վերցրել, այն պաշտպանում է նաեւ մազերը ուլտրա մանուշակագույն ճառագայթներից եւ մազերը շատ չի ծանրացնում, փափուկ է թողնում, ուրիշ մուսերի նման, հա, այսպես ծանր չի կախվում գլխիցդ, անգամ կարող ես օգտագործելուց հետո սանրել, եւ կերատինային խնամք է իր մեջ ապահովում, մշտապես այս մուսից եմ վերցնում։ Տան խնամքի համար նախատեսված սպիտակեցնող միջոց, հագուստի խնամքի համար նախատեսված սպիտակեցնող միջոց, թթվածնային սպիտակեցնող միջոց է, իր մեջ քիմիա չի պարունակում, ասեմ, որ չի վնասում հագուստը եւ ժամանակի ընթացքում էլ դեղնած հագուստը սպիտակեցնում է։ Իմ ամենասիրելի լվացքի փոշին, երկու հատ էի պատվիրել, բայց այսօր առավոտյան, քանի որ պետք էր, այն մյուսը արդեն բացեցի, միշտ երկու հատով եմ պատվիրում։ 1 կիլո է, բայց ինքը հավասարազոր է 3 կիլոանոց սովորական լվացքի փոշու, մեջը չի պարունակում քիմիական նյութ, այնպիսին, ինչպիսին որ ֆոսֆորն է, իսկ ֆոսֆորը դա շատ վտանգավոր քիմիական նյութ է, կարելի է լվանալ նորածին երեխաների հագուստը, եւ Տեսեք, վրան գրված է 0+, եւ նաեւ ինքը լաքաներն էլ է հեռացնում ու նախատեսված է սպիտակ ու գունավոր լվացքի համար։ Ահա, այսպիսի զուգագուլպա եմ վերցրել, դիմացի հատվածը բաց, նորություններ են սրանք, գույնը մարմնագույն, վերցրել եմ 8 դեն, բավականին, հա, այսպես շատ բաց, հենց ամառային հագնելու համար է, ասեմ, որ մեր զուգագուլպաները շատ որակյալ են, իրենք, եթե չտանեք մեխի վրա գցեք, հա, չի գնում, երկար կարող եք կրել, շատ որակյալ են։ Վերցրել եմ ABC Peeling-ի A-ն ու B-ն, սա ինձ համար անփոխարինելի սալոնային խնամք է տան պայմաններում, մաշկը դարձնում է շատ նուրբ, մաքուր, որովհետև հիմքից մաքրում է մաշկը, սա քիմիական պիլինգ է կոչվում, A քայլը, բայց իր մեջ քիմիական ոչ մի նյութ չկա, այլ իր մեջ պարունակում է մրգային թթուներ և C-ն էլ սկրաբն է, որը որ, այսպես ասած, շիլֆովկա է անում մաշկը, այդպես մաքրում է մաշկը։ Ուղղակի օգտագործելուց անմիջապես հետո խորհուրդ չի տրվում արևի անմիջական ճառագայթների տակ անել։ Կարող եք անել երեկոյան քնելուց առաջ կամ եթե տանն եք լինելու, դուրս չեք գալու, այդ ժամանակ անեք ու իր հետ սոս կրեմ էլ կա, անպայման վերցրեք ու շատ գոհ կմնաք, ինքը սալոնային խնամք է։ Այսպիսի պրոցեդուրաները սալոններում բավականին թանկ արժեն, դուք կարաք այս երկու տուփով բավականին երկար ժամանակ խնամեք ձեր մաշկը։ Ես շաբաթը մի անգամ եմ այն օգտագործում, բայց արդեն մաշկի տեսակից է կախված։ Եթե յուղոտ մաշկ է, երկու անգամ կարելի է օգտագործել։ Ահա այսպիսի նասկիներ եմ վերցրել, շատ վանակագույն, բեժ և սպիտակ երանգներով, շատ-շատ եմ սիրում մեր նասկիները։ Ուրեմն ասեմ, որ 68%-ը բամբակ է և իր մեջ 3 զույգ է պարունակում։ Թարթչաներ ես սրանք նվերի համար եմ վերցրել, մեր իտալական գլանթին շարքն է։ Շատ-շատ լավն են թարթչաներկերը, բավականին երկարացնում են թարթիչները, սուրմա եմ վերցրել կրկին նվերի համար, կրկին մեր իտալական գլանթին շարքն է, կրկին շատ լավն է։ Աչքերի շուրջ համար նախատեսված պաչ, Օկեանում շարքն է, ես շատ եմ սիրում այս շարքը ու շաբաթական մեկից երկու անգամ պարտադիր աչքերիս տակ, այս հատվածներում և ճակատային հատվածում միշտ խնամք եմ իրականացնում պաչերով, սա 100%-անոց ջրիմուռային պաչ է, փորձարկում կա անգամ իր հետ կապված, ջրի մեջ դնում ես, ինքը լրիվ հալվում է, դառնում է ջուր, և շատ-շատ կարևոր է դեմքի խնամքը, սիրելիներ, որպեսզի ունենաք հարթ առանց կնճիռների մաշկ։ Նայեք, ուրեմն վերջին շտրիխներն են, ավարտենք, ահա այսպիսի սպունգ ամանների համար շատ-շատ եմ այս շարքը սիրում, պարբերաբար վերցնում եմ, բավականին երկար օգտագործում եմ, և կոնսիլեր այս հատվածների համար նախատեսված շատ լավն է, it's collagen, իր մեջ լրիվ կոլագեն է պարունակում, վերջերս միշտ այս տարբերակն եմ վերցնում և եզրափակենք ահա այսպիսի էքսպերտ շարքի դեմքի քսուկով, որը իր մեջ և SPF է պարունակում և կարելի է որպես հիմք ընդունել և օգտագործել և որպես սնուցող քսուկ տոնայինից առաջ տրի վատնում, հա, այսպես կարելի է ասել։ Ես սա խորհրդով եմ վերցրել, առաջ անգամ եմ սա օգտագործելու, իր մեջ հիանալի նու ինքը պաշտպանում է, հա, ուլտրամանուշակագույն ճառագայթներից և մաշկը հարթեցնում է, գեղեցկացնում է, տոնային քսուկը շատ գեղեցիկ է նստում։ Անգամ կարող եք ասել և տոնային քսուկ չօգտագործել։ Ահա այսպիսին էր այս անգամվա իմ գնումները, սիրելիներս, իսկ եթե ցանկանաք օգտվել մեր օնլայն խանութից, անմիջապես հենց արտադրողից ձեռք բերեք, որովհետև մենք հենց անմիջապես գործանային գներով ենք ձեռք բերում, պլյուս դրան էլ նաև 20-ից մինչև 26% և ավելի զեղչեր է հատկացնում մեզ ընկերությունը, նայած թե ինչպիսի գնումներ են կատարում, միշտ նվերներ է լինում, այնպես որ սիրելիներ, հեռախոսահամար կթողնեմ, ցանկության դեպքում գրեք, սիրով կօգնեմ, օգտվեք, օնլայն գնումներ կատարեք, ամենակարևորը առանց թունաքիմիկատների, հա, պահպանելով ձեր և ձեր ընտանիքի անդամների առողջությունը։